Սրանից փախնելու հնարավորություն չի ստանալու։ Նույնը վերաբերվում է պատերազմի եռագլուխ բանդայի մյուս երկու գլուխներին։ Ես հույս ունեմ, որ Ռոբերտ Քոչարյանը վերջին անգամ մի լավ հրաժեշտ է տվել Հունաստանի իր սիրած լողափին, որովհետև նա երկար, երկար տարիներ այնտեղ չոփիկ չի անելու։ Ես հույս ունեմ, որ Գագիկ Ծառուկյանը, ասենք թե համապատասխան, մի լավ գրկել և հրաժեշտ է տվել լորդերին և լորդուհիներին, որովհետև նա երկար, երկար ժամանակ նրանց չի տեսնելու։ Իսկ որպեսզի այդպես լինի, պետք է անել մեկ բան։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Սիրելի ժողովուրդ, հաջորդ ելույթ ունեցողը բարձրաստիճան պետական պաշտոնյա է, ում պաշտոնավարման օրոք Հայաստանի սահմաններին այլևս հսկողությունը չեն իրականացնում դատարկ մետաղյա պահածոների միջոցով։ Նրա պաշտոնավարման ընթացքում Հայաստանը ձեռք է բերում գերժամանակակից, գերթանկարժեք զինատեսակներ։ Եվ տարօրինակ զուգադիպությամբ նրա պաշտոնավարման ընթացքում ինքը և իր բարեկամները ձեռք չեն բերում բազմամիլիոնանոց դղյակներ։ Չգիտեմ, տարօրինակ զուգադիպություն է, բայց փաստ է։ Ելույթ կունենա պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Շնորհակալ եմ։ Սիրելի Վանաձոր, սիրելի լոռեցիներ, ձեզ շատ եմ սիրում։ Սիրելիներս, վերջին 13 օրերի ընթացքում այն էմոցիաները, որ մենք ստացել ենք, հուշում են, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին տեր է կանգնելու իր իշխանությանը և հունիսի 7-ին ջախջախիչ հաղթանակ է ապահովելու։ Բայց 2018 թվականի թավշյա ոչ բռնի հեղափոխությունից հետո մերժվածների փոքրիկ խմբակներ ծվարել են հասարակության տարբեր շերտերում, տարբեր համայնքներում, բարերարների, բարեգործների, ձեռնարկատերերի, տարբեր մարդկանց, անգամ գառան դիմակի ներքո։ Իսկ իրականում դավադիր բորենու նման սպասել են հարմար պահի կամ հրահանգի, որպեսզի թիկունքից հարվածեն մեր պետությանը, մեր ժողովրդին։ Թույլ չենք տալու։ Թույլ չենք տալու։ Դրա պատասխանը ընտրություններ 2026-ին ընտրում ենք, քվեարկում ենք։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի լոռեցիներ, շատ կարևոր զրույց ենք այսօր ունենալու, որովհետև Ուժեղ Հայաստան իրենց հորջորջող մի փոքրիկ խմբակ էլ ծվարել է Լոռիում։ Ուրեմն դրանց առաջնորդը Կալուգացին վերջերս երկու անգամ խոսում է Լոռին չհանձնելու, պաշտպանելու, այստեղ ջախջախիչ հաղթանակ տանելու, իբր ինքը խիստ հայրենասեր է։ Արա, հայրենասեր էիք 44-օրյա պատերազմի ընթացքում ձեր զավակներին ուղարկեիք առաջնագիծ, ինչի էիք պահում թևի տակ, մամաների փեշի տակ։ Երբ լռեցի 217 հայորդիներ, Հայաստանի քաղաքացիներ 44-օրյա պատերազմի ընթացքում իրենց գլուխը դրեցին հանուն Հայաստանի Հանրապետության հարատևման, հանուն մեր պետականության, խոնարհում ես նրանց։ Այդ ստահակները իրենց լակոտներին պահում էին օտար երկրներում, պահում էին իրենց դղյակներում։ Հիմա Կալուգացի Սամո, քեզ հարցնում եմ, գերդաստանումդ 6 չափահաս տղա ես ունեցել։ Երկուսը քոնը, երկուսը աղբորինդ, երկուսն է քրոջինդ։ Ինչի չեն վիրավորվել կամ նահատակվել հանուն Հայաստանի։ Դուք որ երկրի համար եք պայքարում։ Դուք Հայաստանի համար երբեք չեք մտահոգվել։ Դուք դավադիր ստահակներ եք։ Մի քանի օր առաջ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեր թիմի ընկերների հետ քարոզարշավ էինք իրականացնում Լոռու մարզի Տաշիրի տարածաշրջանի մեր համայնքներում, մեր սիրելի քաղաքացիների հետ հանդիպելու եւ մեր ծրագրերը ներկայացնելու նպատակով։ Ուրեմն այս դավադիր բորենիները իրենց ստահակ խմբերի միջոցով փորձում էին արգելել, որպիսի ձեր ընտրած իշխանության պաշտպանության նախարարը հանդիպի սեփական ժողովրդի ու հայրենակիցների հետ։ Հիմա շատ կարևոր է, որ այդ ռեգիոնալ իշխանության փոքրիկ խմբակին, ռեգիոնալ ուժեղ Հայաստանի փոքրիկ խմբակին ցույց տանք իրական տեղը։ Լոռեցուն համարում են իրենց ճորտը, Լոռին համարում են իրենց պապական ոչինան։ Արա սա ձեր Կալուգան չի, խելքներդ գլուխներդ հավաքեք։ Լոռին լոռեցունն է, Լոռին Հայաստանի Հանրապետության քաղաքացունն է։ Սիրելի լոռեցիներ, սիրելի հայրենակիցներ, սիրելի վանաձորցիներ, ստեփանավանցիներ, ալավերդցիներ, սպիտակցիներ, գյուլլաքարակցիներ, լոռիբերդցիներ, տաշիրցիներ, ձեզ շատ եմ սիրում եւ ակնկալում եմ հունիսի 7-ին դրան ցույց տալ իրենց տեղը։ Հունիսի 7-ին գնացեք ընտրատեղամասեր, տեր կանգնեք Վանաձորին, տեր կանգնեք Ստեփանավանին, տեր կանգնեք Ալավերդուն, տեր կանգնեք Սպիտակին, տեր կանգնեք Տաշիրին, տեր կանգնեք Գյուլլաքարակին, տեր կանգնեք Լոռիբերդին եւ տեր կանգնեք Հայաստանի Հանրապետությանը։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Սիրում եմ ձեզ։ Սիրելի ժողովուրդ,